20-րդ դարի 40-ական թվականները իրական հայտնություն էր Հայաստանի ռադիոյի ժողովրդական գործիքների անսամբլի պատմության էջերին։ Ինչու, որովհետև ասպարես եկավ մի բնությունից շռայլորեն օշտված մի աղջնակ, որը իր առաջին ելույթով իսկ սիրելի դարձավ մի ողջ ժողովրդի։ Այդ անունը մեզ բոլորիս այսօր շատ թանկ ու հարազատ դարձած մի գիտակցություն է, որ կոչվում է պարզապես Օֆելիա Համբարձումյան։ Օֆելիան դեր Պիոներ պալատի սանուհի արդեն հրճակված էր որպես երգչուհի։ Նրա արվեստի կնքահայրը ոչ ավել, ոչ պակաս վարպետն էր Ավետիք Իսահակյանը։ Ծաղկաձորում, որտեղ հանգստանալիս է եղել Օֆելիա Համբարձումյանը, խարույկի շուրջ կազմակերպել են հավաք Պիոներները։ Այդ հավաքին ներկա է եղել նաև Ավետիք Իսահակյանը։ Օֆելիան երգել է «Մաչկալես», «Բեզարածես»։ Վարպետ իր մոտ է կանչում, աղջկան համբուրում է ճակատը և ասում, աղջիկս, դու ապագայի մեծ երգչուհի կդառնաս, դու ցնցեցիր հոգիս։ Մեկ անգամ Օֆելիան երգել էր մեր տուն։ Մայրս երգչուհի էր, հարցրեց Օֆելիային, ինչի ես որոշել երգչուհի դառնալ։ Օֆելիան ասեց, որտև երգը իմ կյանքն է։ Ժողովրդական երգի սերը գալիս է մորիցս, հրաշալի ձայն ուներ։ Երբ մորս լսում էի, հատկապես ժողովրդական երգերը, իմ մեջ օրեոր զարգացավ դա։ Ես ցանկություն ունեի ինքս էլ երգելու։ Մենք Ռուսաստանում մոտ 10 տարի ապրել ենք։ Այդ օտարության մեջ կարծես թե ավելի քաղցր էր հնչում այդ ժողովրդական երգերը։ Մենք հայ էինք, հայկական երգը մեզ դուր էր գալիս։ Լավ էր, որ ես վերադարձա հայրենիք, որտեղ առանց հայրենիքի սեր չկա։ Նա ապրեց մեծերի հետ, մեծերի շրջանում, մեծացավ մեծերի կողքին, Ավետիք Իսահակյան, Վիկտոր Համբարձումյան, Երվանդ Քոչար, Տաթևիկ Սազանդարյան, Հայկանուշ Դաննելյան, Շառատ Ալյան, և այս բոլորը իրենց կնիքը դնում էին այդ աշկա ստեղծագործական բնութագրի վրա։ Օֆելիա Համբարձումյանը իմ առաջին երգի առաջին կատարողն է։ 52 թվականն էր, կարդացի Շիրազի զարմանալի տողերը, սերս գաղտնի թող մնա, երկը գրեցի, ներկայացրա ռադիոկոմիտե, Մերանգոլյանը հավանեց և հարցրեց, իսկ ում կուզեիր, որ երգեր, ասացի, գրել եմ Օֆելիայի համար։ Երկը չընդունեցին սկզբից, հետո արամ Մերանգոլյանի միջնորդությամբ որոշեցին, որ երկու անգամ հաղորդենք, դրանով կբավարարվենք։ Մեկ օր հնչեց «Սերս գաղտնի թող մնան» և հնչում է մինչ այսօր, 63 տարի, հնչում է շնորհիվ Օֆելիա Համբարձումյանի անզուգական կատարման։ Մորս միշտ հիշում եմ, բարի, շատ բարի, մարդկային, մանկական բնավորության, որը մինչ օրս իմ իջայլոց նորից պահպանված է։ Ըմբոստ բնավորություն ուներ, ըմբոստ այն իմաստով, որ երբեք անարդարության դեմ չէր կարող լռել։ Լիներ դա կենտանության պաշտպանության, լիներ դա բնության պաշտպանության, միշտ բողոքը կար։ Միշտ բարին կամեցող, սեր սպրող, այսինքն չարություն չկա իր մեջ բոլորովին։ Օֆելիան
բարության համար էր, իրա երկերն էր բարի երկերը։ Հրաշալի կին է, շատ ուղամիտ, շատ այսպես երեսին ասող, երբեք չի կեղծի։ Ես կարծում եմ, որ արվեստում ինչքան արվեստագետը մեծ է, այնքան անկեղծ է, անմիջական և թույլ տվեք ասել նաև մի ամիտ։ Նկարահանում ենք դիպված հաղորդումը։ Ես էկրանին ցուցադրում եմ մի հատված, տարիներ առաջ նկարահանված հայկական հեռուստատեսությամբ, Օֆելիա Համբարձումյանի երգումը նստած է Ռոզի Արմենը և հոնգուր-հոնգուր լաց է լինում Օֆելիա Համբարձումյանի երգի ժամանակ։ Ներկա է տաղավարում Վլադիրեն Բալյանը, առաջարկում եմ Վլադիրեն Բալյանին մեկնաբանել այդ հատվածը և պարզ է, ասում է, որ Օֆելիան այն եզակի երգչուհիներից է, որի ձայնը, որի կատաղականությունը կարող է մարդու հուզել և մարդը կարող է արտասվել։ Օրեր անց այցելում եմ Օֆելիա Համբարձումյանին և իրենց տանը ասում եմ, տիկին Օֆելիա, դուք տեսաք Վլադիրեն Բալյանը ինչքան լավ մեկնաբանեց ձեր ելույթը։ Տիկին Օֆելիան շատ սովորական նայում ինձ և ասում է, Զավեն ջան, իմ ձայնից չէր հուզվել, ընդամենը ես իր մոր սիրած երգն էի կատարում, մորը հիշել և լաց էր լինում։ Ահա հատուկ ազդվություն, անկեղծություն և եթե կուզեք միամտություն։ Բոլոր կոմպոզիտորները երազում էին Օֆելիա Համբարձումյանին ունենալ իրենց երգի առաջին կատարող, որտեղ գիտեին, եթե երգում է Օֆելիա Համբարձումյանը, երգը պիտի թրչի, երգը պիտի գնա, նա չի մնա գզրոցներում, ամպեց կորավ լուսնկան, Վլադիրեն Բալյանի երգը, առաջինիս կատարումով թռավ աշխարի բոլոր ծայրերը, գնաց, մտավ ժողովրդի մեջ և դարձավ ժողովրդի երգը։ Եվ դրա համար թուրիմացաբար հայտարարում էին ժողովրդական երգ, սա պատիվ է բերում և կոմպոզիտորին, և նրա կատալոգին Օֆելիա Համբարձումյանին։ Ոչ միայն մեր ժամանակների նշանավոր երգչին, այլ ժամանակաշրջան բնորոշող արվեստագետ, գուսաններին պատշաճ ներկայացնող երգչուհի, և գուսանները երկար տարիներ ապրեցին և փոխանցվեցին հաջորդ սերունդներին, հատկապես Օֆելիա Համբարձումյանի կատարումներով, սա չպետք է ուրանալ և չպետք է մոռանալ։ Ուսանաշոտը մի երկ հենց գրում էր, զանգահարում էր ինձ, օփիկ մի երկ եմ գիրալ, գալիս եմ քեզ մոտ, ասում էի համեցեք վարպետ, գալիս էր, երկում էր, նվագում էր կամանչայով, երաշտությունը ցույց էր տալիս, մի անգամով, երկու անգամով լսելով արդեն կռահում ես, որ այս երկը ունի ապագա, ունի ճանապարհը։ Օֆելիային միշտ խորհրդատու է կողքին եղել Նորար Հովանեսյանը, իր ամուսինը, որը միշտ օգնել է իր բարի խորհուրդներով։ Հայրս էլ հրաշալի երաժիշտ, արտակարգ ականջով, զգայուն և իմիջայլոց մեր տան բոլոր փորձերը կատարվում էր, առաջին առաջնակարգ խնդիրը դա հայրս էր, հայրս նստում էր, այդ երգերը մամայի հետ պարապում էր, սովորեցնում էր։ 1947-ին էկրան բարձացավ Ղազարոս Աղայանի Անահիտ հեքիաթի վրա գրված Անահիտ գեղարվեստական ֆիլմը, երաժշտական։ Մետաքսա Սիմոնյանը և Ֆրունզիկ Դովլաթյանը առաջին անգամ բարձրանում էին էկրան։ Մետաքսան միացեց, Սերգեյ, գիտես, ես վախենում էի հատկապես այդ աղբյուրի մոտ տեսարանից, և ասում հանկարծ լսեցի, ես ծարավ էի, աղբյուր ջուր տվիր, այդ հրաշալի երգը Օֆելիա Համբարձումյանի կատարմամբ, Օֆելիան այդ կերպարի երաժշտական մեկնաբանն էր։ Ասում ենք արդեց մի անգամից քաջություն եկավ վրաս, ես անկախ ինձանից ժպտացի, նայեցի հեռուս, սպասում եմ վաճականին, և այդ երգ ասում է ինձ մղեց դեպի ճշմարտություն, արվեստի այդ բանալին տվեց, թե ես կերպարը ինչպես պիտի բացեմ։
Նախքան էկրան գնալը քննարկում կազմակերպվեց, այդ կտորում եւ երգում էր Օֆելիա Համբարձումյանը, Հայկանուշ Դանիլյանը շրջվեց Շարատալյանին, որ այդ ֆիլմի դերակատարներից մեկն էր, Գուսանի դերն էր կատարում, ասաց, Շարա, ես ինչ-որ չեմ հիշում այս ձայնը, մեր օպերայի երգչուհիներից է, չէ ասաց, մեր օպերայի երգչուհին չէ, Օֆելիա Համբարձումյանը, ասում, Աստված իմ, այսպես փոխվել, հետո շուր եկավ Միքայել Թավրիզյանին, որ Անուշ օպերայի դիրիժորն էր, ասաց, Միշա, գուցե վերցնենք, հա, օպերա, պատրաստի Անուշը, Շարատալյանը զայրացավ, ասաց, մենք Անուշներ շատ ունենք, Օֆելիա Համբարձումյանը միակն է, անսամբլի Ադամանդը, Սյունը, չլինելով պաշտոնական որևէ երաշտական ուսումնական հաստատության ուսուցիչ, Օֆելիա Համբարձումյանը ուսուցչապետ եղավ յուրաքանչյուր երիտասարդի, որ մտնում էր երկարվեստ, նրա կատարումը արդեն ամեն ինչ էր, նրան լսելով կարելի էր ճիշտ երգել, նա ծառայում էր երգին, նա գանձ էր թողնում, այդ գիտակցությունը միշտ ղեկավարել է Օֆելիային, պարտքի զգացումը։ Եթե ես երգը չեմ սիրել, ուզում եմ կոմպոզիտորի վրա սիրահարված եմ լինել, միևնույնն է չեմ երգի, պետք է երգը սիրեմ, երգը պետք է լավը լինի։ Իսակյան արդեն հիվանդ էր, տանից դուրս գալ չէր թույլատրվում, զանգահարում են ռադիոյից, դա ինձ պատմել է իր հարսը, Բելլա Իսահակյանը, հայտում են, որ կես ժամ հետո պիտի երգի Օֆելիա Համբարձումյանը, վարպետի երգերը, սա երբ ասում են վարպետին, վարպետն ասում է, Բելլա ջան, զգեստներս բեր, հայրիկ ասում է, ինչս ասում, քեզ չի կարելի նստել, բեր ասում է զգեստներս, Օֆելիային ման երգչուհու կատարումները պարկած վիճակում չի կարելի լսել, և վարպետը լսում է ամբողջ համերգը, Բելլան ասում է, երբ նայեցի վարպետին քարացա, այդ մռամռե դեմքի իմաստում արցունքի կաթիլներ էին գնում, և արդյոք մտածում էր նա, որ դա իր վերջին համերգն է, որ լսում է։ Իմ երգը կարողաց է այնպեսի ուշ ծառայի այդ մեծ վարպետի, այդ հրաշալի հայի համար, որ կարողանա նույնիսկ արտասվի, դրա ամեն մի կաթիլ արցունքը իմ միջև ինձ կյանքիս վերջը ինձ համար լինելու էր մի լուսավոր աստղ։ Տարիներ շարունակ ղեկավարում էի մի խումբ, կոչվում էր Ագիտ բրիգադա, դա ժամանակի հրամայականներ, գրականագետների, գիտնականների, արվեստագետների մի խումբ, պիտի անպայման գնար սարերը, սպասարկելու յայլավորներին, հիմնական կազմ ունեինք, Ավետ Ավետիսյան, Բապեն Նուսիսյան, Օֆելիա Համբարձումյան, Վալոդիա Աբաջան, մի խոսքով սերուցքը, եթե մեկը այդ օրը չէր գալիս, ես ինչ-որ տեղի պարապություն չէի զգում, բայց եթե չէր լինում Օֆելիա Համբարձումյանը, ես դատարկություն էի զգում, գուցե ես այդպես էի, բայց պարզվեց, որ ոչ, բոլորը նրա կարիքն ունեին, գնացել էր Չեխոսլովակիա համերգների, երկու այդ համերգներին ինքը չեղավ, ով մտնում սկսած կոլխոզի նախագահից, մինչև վերջին կոլխոզնիկը, պիտի հարցներ, մեր օֆիկը չի եկել, մեր օֆիկը չի եկել, դիրքերից երբեք չէր օգտվում իր անձնական շահերի համար, ես հիշում եմ, որ իր դիրքերը միշտ կարող էր օգտագործել այն պարագային, որ այս կամ այն մարդուն անձնավորությանը դժվարության մեջ գտնվող պետք է օգներ, սա մի բնորոշ գիծ էր մորս, որ
Երանի թե բոլոր մարդիկ ունենային նման հնարավորություն եւ նման ցանկություն մեկս մեկին օգնելու։ Մենք համերգային ճամփորդության էինք մեկնել Սևծովյա տարբեր քաղաքներով եւ առաջին իսկ օրը երկուսով նստած էինք ինչ որ մի քարի վրա ծովափին, չնայած ժամը 5-ն էր, չպետք է որ ես այդպես այրվեի, ուժեղ արվածքներ ունեցա։ Եվ Օֆելիա Կարպովնան հյուրանոցում արդեն մինչև ուշ գիշեր նստած կողքիս ինձ ուրեմն առաջին այդ օգնություններ ցույց տալիս, իր մոտ վարունգ կար, այդ վարունգները բարակ շրտերով կտրտում եւ ուրեմն դնում էր իմ վարված ուրեմն թևերին մեջքին։ Ժամանակ եմ ունեցել եւ գործը վերջացնելու եւ երեխաներով ընտանիքով զբաղվելու։ Աշխատել եմ, որ ամեն ինչ տեղին լինի, որ երեխաներն էլ իրաց առողջությամբ չտուժեն, եւ դրա պատճառը ես գտնում եմ համերաշխության մեջ։ Իրար չեն խանգարել, օգնել են իրար։ Մայրս անզուսպ ձևով մեզ սիրել է։ Սիրում էր, որ ինձ համար գեղեցիկ չթից բաներ էր կարում։ Դա շատ հաճելի երևույթ էր։ Հիմա մեծ կարոտով եմ հիշում, ասում եմ Երանի այդ հագուստը լիներ, ես հիմա նույնիսկ դա կհագնեի։ Ես սիրում եմ այնտեղը գնամ, որտեղ բնությունը անպայման պիտի լինի։ Մեր թագուհի Սևանը ոնց կարող էր չսիրել։ Եվ վերջապես ում տանը որ ապրում էի, տատիկիս տունը ամբողջ այգու մեջ էր, ծառեր էի խնամում։ Եվ այդ ծառը որ շորանում է, կարծում եմ երեխասա ծառավ։ Այդ աստիճանի եմ սիրում։ Արվեստի հետ, երաժշտության հետ միասին սիրում էր բնություն նկարել, քանի որ բնության հետ շատ կապված էր։ Մի անգամ էլ այնպես գեղեցիկ դա ստացվեց, որ մենք դա երկար ժամանակ պատին էինք կախտվել։ Ես երկի չերի սարի շողջուն եմ հասիրուծան, հեզ նամատանաչ գյան։ Կոմպոզիտորներ էին գալիս մեր տուն, ուրիշ երաժիշտներ, ուրիշ երգիչներ։ Այդ ժամանակ արդեն իմ մաման վերափոխվում էր արտիստ Օֆելիա Համբարձումյանի, նրա պրոֆեսիոնալ կողմն էի տեսնում, պարզ, հասարակ, մարդկանց հասնող մանուկ բնավորությամբ եւ մի մասնագետ թագուհի երգչուհի, որը իմ մայրն էր, էլ դրանից երջանիկ բան որը կարող է լինել։